Մենք արտակարգ ժամանակներ ենք ապրում, արտակարգ ընտրություններ եւ այն մեծ մարտահրավերները, որ մենք մեզ սպասում են, նաեւ մեծ հնարավորություններ են խոստանում մեզ, եթե մենք մեզ այս վճռական պահին ճիշտ պահենք որպես ժողովուրդ։ Պետք է գիտակցենք, որ տեղի է ունենում հետխորթային դարաշրջանի ավարտը, նոր անվտանգային և աշխարհատնտեսական նոր ճարտարապետություն է ստեղծվում մեր տարածաշրջանում։ Եվ այս բոլոր փորձությունները, որ մեզ ընկել են, որ շատ նման են 100 տարի առաջ մեզ բաժին ընկած փորձություններին, եւ այն հանգամանքը, որ Շուշիում Էրդողանը եւ Ալիևը խոսում են Կարսի պայմանագրի մասին, այսինքն փորձում են ներկայացնել իրավիճակը այնպես, որ նոր Կարսի պայմանագիր պիտի կնքվի, իսկ պատերազմը ներկայացնում են որպես երկրորդ Կարսի անկում, սա այն ամենամեծ հոգեբանական խեղաթյուրումն է, որ մեր ժողովրդին ուրեմն փորձում են իր կամքը լրիվ այսպես սեղմել, թույլ չտալ, որ միտքը աշխատի, իսկ իրականում հնարավորությունների մի փայլուն ժամանակաշրջան է բացվում, եթե մեր ժողովուրդը գիտակցի, որ այս ընտրություններով, այս կեղծ ընտրություններով ոչ մի կայունություն չի լինելու մեր երկրում։ Մենք ընդամենը այդ անցումային փուլի մեջ ենք, հետխորհրդային անկման։ Եվ շատ կարևոր է այս փուլում գիտակցել, որ մեր նման ուժի ներկայությունը խորհրդարանում, իսկ մենք վստահ ենք, որ մենք ներկա ենք լինելու, այստեղ խոսքը ծանրակշիռ ներկայության մասին է, ձեր ձայները մենք դրա համար ենք ուզում։ Մեր այդ ծանրակշիռ ներկայությամբ մենք հնարավորություն ենք ունենալու խորհրդարանից շատ ավելի ամուր բռնել արևմուտքի ձեռքը, որը հնարավորություն չի տա այդ Կարսի պայմանագիրը երկրորդ կնքելու։ Շատ կարևոր է հասկանալ այս պահը։ Մենք այսօր մեր ժողովրդից այդ ձայնը խնդրում ենք, շատ լավ գիտակցելով այս հանգամանքը։ Ժողովուրդ, տվեք ձեր ձայնը, համար 25, մեր ընտրությամբ, մեր մասնակցությամբ է լինելու մեր ճակատագիրը, թող մեզ այդ կեղծ ընտրությունը, որ սև սպիտակների մեջ է ընդամենը ընտրություն, որևից է ձևով չվախեցնի, սրանով չի ավարտվելու, շարունակվելու է, արտակարգ իրավիճակը շարունակվելու է, և մենք եթե կարողացանք ամուր հենց խորհրդարանի ներսից բռնել արևմուտքի ձեռքը, մենք կանգնեցնելու ենք այս անկայունությունը, թույլ չենք տալու որևիցե անկայունություն Հայաստանում, որը փորձում են Հայաստան բերել և իսկապես դարձնել երկրորդ Սիրիա։ Սա վստահ եղեք ժողովուրդ։ Տիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական բևեռը դիմում է այն սկզբունքային մարդկանց, ովքեր անկաշառ են, ովքեր պատրաստ են արդարության համար մարտնչել, գալ և օգնել մեզ։ Մենք առնվազն մի քանի հազար վստահված անձանց կարիք ունենք մեր ժողովրդի ձայնին տեղ կանգնելու համար։ Գրանցվելու համար կարող եք զանգահարել 093 64 31 63 հեռախոսահամարին։ Ազգային ժողովրդավարական բևեռ, քվեաթերթիկ համար 25։